Պապական դատարան, ես գործի ամենասկզբից առաջնորդվել եմ անկեղծության ձևը, որ անկեղծ պետք է լինենք, ինչը որ կա, որտեղ որ մարդ ոչ մի բան չի անում, չի անում։ Ինձ մեղադրում են այն բանի համար, իմ առօրյայի համար, որ իմ առօրյա ասել են ինչ ես արել, ասել եմ ես գործողություններն եմ արել, իմ առօրյայի մեջ եղած գործողությունները վերագրել են ինձ, որ ես ինչ-որ օժանդակություն եմ արել։ Պատմական դատարան փետրվարի 5-ի դեպքի հետ, որ տենց բոլորը սա ով կա աշխարհում, սա ասում են փետրվարի 5, փետրվարի 5, փետրվարի 5, այդ դեպքի հետ Վալոդյա Գրիգորյանը կապ չի ունեցել։ Համենայն դեպս այդտեղ չի եղել։ Ու ոչ Վալոդյա Գրիգորյանի, ոչ Կարեն Աբրահամյանի, ոչ էլ Արծրուն Գալստյանի հետ համենայն դեպս բացասական ոչ մի շփում չեմ ունեցել։ Ինչ վերաբերվում է քննչական մարմնին, որ ասել են վրեժի շարժառիթ, ես գիտեմ, որ կարամ չասեմ այդ ամեն ինչը, բայց Աստված չանի, կյանքում ինչ-որ մեկը ընկնի իմ դրության մեջ, ոնց որ ես եմ այդ ապրումները ապրում, ու սկզբնական շրջանում մարդու մտքով ամեն ինչը կարող էր անցնել, բայց հիմա գիտեմ, որ կարող եմ քննչական կոմիտեում տենց բան չասել, որ վրեժի շարժառիթ սկզբնական շրջանում ունեցել եմ ոչ թե Վալոդյա Գրիգորյանը, Պայքար Գրիգորյանի։ Չեմ ասել այդքանը, այսինքն ասել եմ, բայց այն որ կարելի չասեի այդքանը, այսինքն անկեղծության միջավայրի մեջ կարողացել եմ այդ ամեն ինչը ասել։ Ու ինձ հիմա մեղադրում են այնց բաների մեջ, որ ոչ մտածել եմ, ոչ արել եմ։ Ինձ երևի ավելի շատ մեղադրում են, որ խի հողամասի վրա վառոդ չեմ դրել, դարպասում մինչև վերջ չեմ շարել, ասենք ահա տենց բաների մեջ արդեն մեղադրում են։ 3 տարի առաջ այդ հողը որ առել եմ, պլանավորել էի, դրա համար եմ առել։ Պատմությունը դա այսքան է, որ Մեղադրանքի լիահույս է, որ սկզբից կարա քննչական մարմինը նորմալ ամեն ինչը անցկացնի, բայց հույս չունեի, որ այսքան Մեղադրանքը դիրքորոշում, որպես չէ։